Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Այս տարվա մայիսին օդի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կանխատեսվում է կլիմայական նորմայի սահմաններում, իսկ տեղումների քանակը նորմայից ավել։ Մեզ սպասվում է ոչ սառը, բայց տեղումնառատ մայիս։ Մայիսի 1-ին մեր երկիրը կգտնվի Միջերկրական ծովի շրջաններից մոտեցող հերթական ցիկլոնի հեռավոր ծայրամասերում, որի տեղումնաբեր ակտիվ գոտին Հայաստանում կլինի մայիսի 4-ից սկսած։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այսօր գիշերը եւ վաղ երեկոյան ժամերին Հայաստանի առանձին հատվածներում կդիտվի ամպրոպային անբավարարության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը եւ վաղը կեսօրից հետո դեպի երեկո հանրապետության առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, ամպրոպի ժամանակ քամուշ գնացում մինչեւ 15 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմային ֆոնում էական տատանումներ առաջիկա 5 օրերին չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 1-ից 5, ցերեկը 12-ից 17 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 13-ից 16, նախալեռնային հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 16-ից 19 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը պետք է սպասել 2-ից 5, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կգրանցվի 4-ից 7, ցերեկը 15-ից 18, Տավուշի նախալեռնային գոտիներում գիշերը 4-ից 7, ցերեկը 16-ից 19, Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 7-ից 10, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 0-ից 4, ցերեկը 13-ից 16, նախալեռնային գոտում գիշերը 6-ից 10, ցերեկը 18-ից 21 աստիճան տաքություն։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 8-ից 11, ցերեկը 20-ից 22, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 10-ից 13, ցերեկը 21-ից 24, Արմավիրի մարզում գիշերը 9-ից 12, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 1-ից 4, ցերեկը 13-ից 16, նախալեռնային շրջաններում գիշերը 9-ից 13, ցերեկը 21-ից 24 աստիճան տաքություն։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 1-ից 4, ցերեկը 12-ից 15, նախալեռնային գոտում գիշերը 5-ից 8, ցերեկը 15-ից 18, հովիտներում գիշերը 11-ից 14, ցերեկը 21-ից 25 աստիճան տաքություն։ Երևանում վաղը երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում սպասվում է երակային բնույթի կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 9-ից 11, ցերեկը 21-ից 23 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։